դեմ եք, ինչպես որ Սիրան նշեց, կարող եք ձեր վիդեոն, այսինքն վիդեոն համարյա բոլորին է անջատած է արդեն, ուզում եք ձեր անունն էլ փոխեք, բայց չեմ կարծում էլ, տենց ինչ որ շատ գաղտնի բաներ են, որ տենց մարդիկ չուզենան Երևան։ Դա եւս մեկ անգամ շնորհակալություն, որ նախ հետաքրքրված եք հիմնադրամով եւ եկել եք այսօր հանդիպմանը։ Ես մի փոքր ուզում եմ ներկայացնեմ հանդիպման հիմնադրամի ընդհանրապես առաքելությունը, որովհետև մեր կողմից առաջարկվող ծրագրերի այդ հայտերը մի քիչ այլ ուղղվածություն ունեն եւ տարբերվում են սովորական տենց հայտերից, իսկ դա հասկանալու համար կարծում եմ մի փոքր արժի հասկանալ որտեղից ենք մենք գալիս որպես հիմնադրամ։ Մենք տեղական ոնց որ հիմնադրամ ենք, արդեն պարզա, մենք Հայաստանում ենք գործում եւ աջակցում ենք շատ տարբեր ձևերով, ոչ միայն այդպես փոքր ենթադրամաշնորներով, ֆինանսական հենց ենթադրամաշնորներ տրամադրելով ֆինանսական աջակցություն, այսինքն տրամադրելով կանանց կազմակերպություններին, անհատ կանանց, ինչպես նաեւ խմբերին, բայց նաև առաջարկում ենք շատ այլ տարբեր ծառայություններ, այսպես ասած, դա հիմնականում դասընթացների տեսքով են, շատ տարբեր ոլորտի կարողությունների զարգացում, կախված նրանից, թե ինչպիսի կարիքներ կան, հա, կանանց կազմակերպությունների, նախաձեռնությունների մոտ։ Մենք աշխատում ենք, մեր ամբողջ գաղափարախոսությունը հիմնված է ֆեմինիստական արժեքների եւ սկզբունքների վրա եւ մենք այդ մոտեցումով ենք աշխատում, մենք գալիս ենք հենց այն մոտեցումից, որ կանանց իրավունքների պաշտպանությունը եւ ընդհանրապես կանանց աղջիկներին հնարավորություն տալ առաջ գնալուն ամենակարևոր ոնց որ մեր առաքելությունն ենք տեսնում եւ այս ամենը անում ենք հենց նորից շեշտադրում եմ ֆեմինիստական մոտեցումներով, մենք չենք շատ տարբեր մոտեցումներ կան, հա, այս հարցի վերաբերյալ, մենք մեր համար կարևորը հենց առաջնայնությունը ստեղծել այն տարածքները, ստեղծել այն հնարավորությունները, որտեղ կանայք կարող են զարգանալ, կարող են ինքնադրսևորվել եւ իրականացնել ծրագրեր, որոնք ունեն հենց կանանց իրավունքների գաղափարախոսություն, հա, իրենց մեջ, այսինքն մենք չենք ֆինանսավորում օրինակ, հա, ես ուզում եմ շատ հստակ այդ օրինակները բերել, որտեղ մեզ շատ են դիմում նաև այս տիպի գաղափարներով, օրինակ ինչ որ, չգիտեմ, ձեռագործ աշխատանքներ կամ ինչ որ այլ տիպի բաներ, որոնք պարզապես բիզնես առաջարկներ են, հա, օրինակ։ Դա էլի մենք ունենք հնարավորություններ եւ ֆինանսավորում ենք, կարողանում ենք տրամադրել աջակցություն այն օրինակ տնտեսական զարգացման ծրագրերին, այստեղ Տիկին Օլգան կա, մեր շատ սիրելի, այստեղ էր ինքը, որ օրինակ ինքը հիմա գյուղատնտեսական ոլորտում, հա, իրականացնում է տնտեսական ծրագիր, բայց այդ ծրագիրը պարզապես բիզնես ինչ որ շահավետ բան չի, ինքը նպաստում է կանանց բարելավմանը տվյալ համայնքում, ինքը բարձրացնում է նաև շատ այլ խնդիրներ կանանց տեսանկյունից, օրինակ ընտանեկան բռնության հարցը, կանանց աղքատության խնդիրը, սեռական, վերարտադրողական առողջության իրավունքների հարցերը, այսինքն մենք այդ տեսանկյունից են մեր բոլոր ծրագրերը մշակված, ես ուզում եմ, որպեսզի մենք հստակ այդ սկզբից հենց, հա, ոնց որ իրար ճիշտ հասկանանք եւ որովհետեւ այսինքն այսօրվա մեր օրինակ նպատակը, հա, արվեստի միջոցով կամ STEM, հա, այդ ոլորտում կանանց հիմնախնդիրների բարձրաձայնումը մենք այլ կերպ ենք տեսնում։ Օրինակ դա կարող է լինել մի ծրագիր, որը կբարձրաձայնի խտրականության հարցը կանանց, այսինքն ինչքանով են Հայաստանում ինչպիսի խտրականությունների են կանայք օրինակ արժանանում եւ ինչպիսի խտրականություն են հանդիպում շատ տարբեր բնագավառներում եւ դա կարող է արվեստի միջոցով ներկայացվել։ Դա կարող է լինել էլի բռնության հարցը, կարող է լինել կանանց տնտեսական այդ ավելի
տենց ցածր կարգավիճակ ունենալու հարցը, սեռականության հարցը, շատ այլ հարցեր, որոնք մենք որպես կանայք, ովքեր ապրում են Հայաստանում, կարծում եմ ամեն օր առնչվում ենք այդ հարցերին եւ մենք ուզում ենք հենց օրինակ կոնկրետ, հա, ֆեմինիստական այդ արվեստի միջոցով այդ հարցերի մասին խոսել։ Ինչ վերաբերվում է օրինակ STEM ոլորտին եւ հա կանանց, այստեղ իհարկե մենք ունենք հնարավորություն եւ արդեն այդպիսի նախադեպեր կան, որ որոշակի շատ փոքր գումարով կարողացել ենք աջակցել օրինակ դեռահաս աղջիկներին, ովքեր իրենց ստարտափներն են սկսել եւ դա բավականին հաջող է ստացվել, շատ լավ իրանք էլ կարողացել են հետո այլ ֆինանսավորում գտնել։ Սա էլ է իհարկե STEM ոլորտում մի քիչ տենց հենց ֆեմինիստական հարց բարձրաձայնելը կարող է բարդ լինի, բայց էլի փորձում ենք այդպես կապել այս հարցերը եւ օրինակ այդ ստարտափը, որը միգուցե մեկը ուզում է ներկայացնի, ինքը կանանց ինչա տալու, ինչ կարող են, ինչքանով, հա, կարող է բարելավել օրինակ Հայաստանում բնակվող կանանց խմբի կյանքը, ասենք, թե այդ նույն ստարտափը, որի գաղափարը դուք ունեք, կամ վիդեոներ, որոնք էլի բարձրաձայնելու են տարբեր հարցեր, այսինքն ֆորմատը, որով մենք աշխատում ենք, շատ բազմազան է, կարող են լինել որ դասընթացներից սկսած մինչև իրոք ստարտափ կամ գյուղատնտեսական ծրագիր, այդքան կարևոր չի մեզ համար հենց ձևը ներկայացման, ինչ եք ուզում անել, ինչքան կարևոր է այն, թե ինչպիսի գաղափարներից եք գալիս եւ որքան եք իրոք դուք էլ հասկանում, գիտակցում եւ լավ տեսնում այդ խտրականությունը կանանց նկատմամբ, որովհետև էլի արդեն մի քանի անգամ կրկնվում է, մեզ համար դա է առաջնությունը, ոնց որ մեր առաքելությունը մենք այդտեղ ենք տեսնում եւ սրանով ենք տարբերվում շատ այլ դոնորներից, որոնք էլի աջակցում են կանանց, բայց մի քիչ այլ մոտեցումից են գալիս, օրինակ ուզում են բարելավել զուտ կանանց տնտեսական կարգավիճակը։ Մեզ համար սա չի առաջնայինը, կարգավիճակը, այո, էլի կոնկրետ անհատ կնոջ կարող է բարելավվել, բայց մենք ավելի շատ ուզում ենք նաև տեսնել, թե այլ կանանց համար ինչ կարող ենք անել մենք, այն կանայք, ովքեր տեսնում են այդ խնդիրները։ Եվ դուք երևի տեսնում եք, եթե հետևում եք մեր էջին, մենք հիմնականում աջակցում ենք կանանց խմբերին, անպայման չի, որ լինի գրանցված կազմակերպություն, դա կարող է լինել ուղղակի նախաձեռնող խումբ, իհարկե նաև կազմակերպություններ, բայց ավելի նոր, սկսնակ, ավելի քիչ հնարավորություններ ունեցող եւ սա էլ է մեր տարբերություններից մեկը այլ տիպի դոնորներից, ովքեր հիմնականում չեն աջակցում չգրանցված կազմակերպություններին, մենք այդպիսի սահմանափակումներ ունենում ենք, բայց ոչ այս դեպքում, որոշ ունենք մենք էլ, այսինքն մեծ ֆինանսավորողների կողմից դրվող սահմանափակումներ, բայց սա այս դեպքը չի, դուք կարող եք ուղղակի լինել նախաձեռնող խումբ կամ անհատ կին, իհարկե, ինչպես որ էլի մենք հայտարարել էինք, եւ հիմնական շատ կարճ ես փորձեցի ներկայացնել մեր ոնց որ մոտեցումները եւ ավելի շատ գիտեմ, որ կլինեն հարցեր, խնդրում եմ դուք ձեր հարցերը մեզ տվեք, ուղղակի էլի եմ ասում, խնդրում եմ հիշեք, որ մենք ի տարբերություն այլ, այսպես ձեզ հայտնի միգուցե դոնորներին, մենք չենք զուտ ֆինանսավորում ուղղակի տնտեսական բարելավման ինչ-որ կամ ինչ-որ մի արվեստի գործ, որը որ չի բարձրաձայնելու կանանց իրավունքների անհավասարության, խտրականության հարցը։ Մեզ համար ոնց որ սա է մեր պրիորիտետները, ուզում ենք անպայման այս տեսանկյունից դուք էլ ձեր, եթե ունեիք արդեն գաղափար, մի քիչ ավելի վերանայեք, շտկեք եւ այլ ավելի ուժեղացնեք այդ մասը։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ այդտեղ տեսնում եմ, որ Մարգարիտը ձեռք է բարձրացված, Սոֆիկի մոտ էլ ճիշտն ասած սկզբից ձեռքն էր բարձրացված, չգիտեմ, եթե պատահական էր, թե հարց ունեիք։ Եթե կարելի է հարց տալուց գոնե ձեր վիդեոն միացնել, լավ կլինի, եթե չեք ցանկանում, իհարկե, եւ Գոհարը հարց ունի։ Խնդրեմ, Մարգարիտ։ Բարև ձեզ։
Բարև ձեզ։ Շատ հաճելի հանդիպում է, նաև ձեզ տեսնելու համար, հետաքրքիր գաղափար ունենք Արցախից եկած մեր երիտասարդ աղջիկների համար, ովքեր հենց այդ խտրականության թեմայով մեզ դիմել են, ու ես մտածում եմ, որ այս ծրագրի շրջանակներում կարելի է հենց անհատ որպես մեր շահառու երիտասարդ աղջկա համար այդ գաղափարը լավ մշակել եւ դիմել ձեր ծրագրին։ Ինքը հենց կանանց հիմնահարցերով է ուզում։ Շատ լավ արվեստի գործեր ունի, բայց իր հիմնական գաղափարները խտրականությանն են ուղղված կանանց։ Մենք մի հատ կմշակենք այդ գաղափարները, ես ոնց որ այն ինչ որ մտածում ենք, ձեր ծրագրի հետ հնարավոր է համընկնի։ Դե շատ լավ, այո, հատկապես եթե այն մարդկանցից է գալիս, ովքեր այդ խտրականությունը իրանց վրա են զգում, թե իմ համոզմամբ չկա այնպիսի կին, որ չի զգում խտրականություն այս կամ այն ձևով իր կյանքում, բայց առավել եւս եթե ինչ որ էլ ավելի տենց խոցելիություններ կան բազմակի, այսպես կարելի է դա եթե Իրանից է գալիս իր արվեստի գործն է, կարծում եմ էլ ավելի ոնց որ արժեքավոր է դառնում։ Ուղղակի հետաքրքիր էր այդ ծրագրով զբաղվածությունը կամ ներգրավվածությունը ինքը հնարավոր է ներառի մի քանի անձի, թե հենց մի անձի շուրջ է կարելի կենտրոնանալ կոնկրետ այդ գաղափարի շուրջ։ Դա կախված է գաղափարից, կարող է լինել մեկ հոգու, կարող է խմբի լինել։ Իհարկե մեզ համար ավելի մենք սովորաբար նախապատվությունը տալիս ենք, եթե խմբային է, դա, որովհետև ավելի ոնց որ տենց նաև այդ կոլեկտիվ, տենց աշխատանքի եւ իրար աջակցելու ինչ որ առումով այդ մոտեցումներն էլ են զարգանում եւ հետո միգուցե ավելի կարողանում են իրենք էլ առաջ գնալ որպես խումբ, բայց անպայման չի, պարտադիր չի, որ լինի խումբ, կարող է լինել նաև անհատ։ Շնորհակալություն։ Ձեզ էլ Մարգարիտ ջան։ Գոհար ջան, խնդրեմ, դուք հարց ունեք։ Չենք լսում, բայց ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Գոհար Սմոյանն եմ, Գյումրի քաղաքից եմ։ Ես արվեստագետ եմ, նաև համադրող եմ, երկար ժամանակակից հատկապես արվեստով եմ զբաղվում։ Ներկայումս նաև աշխատում եմ Գեղարվեստի ակադեմիայի հետ զուգահեռ Մայրամ եւ Երանի Աստամազյան քույրերի պատկերասրահում։ Դե որպես ֆեմինիստ արվեստագետ են ինձ այստեղ ավելի շատ այդպես դիտարկում Գյումրիում, բայց ինձ համար իհարկե այս վերջի ժամանակաշրջանները միանշանակ ֆեմինիստական ծրագրերից ես փորձել եմ նաև արվեստի գործեր անել, որոնք որ ավելի շատ ոչ թե քաղաքական, բայց կոնկրետ պատերազմի թեմաների եւ այլ նման տիպի թեմաներ են։ Այսինքն ճիշտ է, ֆեմինիստ արվեստագետ եմ, գոնե մեր քաղաքում այդպես են ինձ ասում, բայց նաև անդրադառնում եմ այդ թեմաներին, գտնելով ինչ խնդիրն եմ լուծում, որ կանայք ինչու՞ չէ, իրենք արդեն հավասար կարող են այդ խնդիրները վերհանել եւ իրենք հակառակ սեռից այդ խնդրականության էլի հարցերն են, այսինքն բոլորիս մոտ այդ նույն հարցերն են։ Մի հատ հարց ունեմ, ձեր պատկանճը տեսել եմ, շատ ուրախ եմ, ինձ այսպես ասած, որտեղից եմ նախ իմացել ձեր պատկանճի մասին, կարծեմ ձեր հենց անցնող հետազոտողներից Արփինե Հարոյանն է, որի հետ կապի մեջ ենք, որը որ Աստամազյանների մասին հոդվածներ էր գրում եւ փորձում ենք աջակցել եւ նաեւ համագործակցել։ Շատ ուրախացա, չգիտեի ձեր ծրագրի մասին այդպես։ Եվ հիմա ուզետ է սիրով էլ մասնակցեմ, որովհետև իդեաներ ունեմ, այսինքն պատկանճը նաև անհատ արվեստագետների համար է։ Այո, անհատ արվեստագետներ, հատկապես եթե դուք ձեզ այդպես դիրքավորում եք որպես ֆեմինիստ արվեստագետ, շատ ավելի շատ ինձ են իմ քաղաքում այդպես ասում, ես արդեն մտածում եմ, որ կոնե 68 թվականից հետո իրենք պիտի չտարբերեն, բայց փաստորեն եթե տարբերակում են, ուրեմն խնդիրներ շատ կան։
Եվ այո երևի լավ է որ տարբերակում են, Այո որտեղ դուք նաև ձեր ոնց որ ուղղությունն եք այդպես զարգացնում, հատկապես ասլամազյան քույրերի Հա, մասին դրա հետեր, հա, շատ դրա կարևոր է հետեր որ կապում են, այո այո, ճիշտ եք ասում։ Ես Մի կարծում եմ, հարց որ ունեմ։ շատ միանշանակ կարող եք դուք դիմել եւ որպես անհատ եւ եթե ինչ որ խումբ է նաեւ ձեզ պետք որ աջակցի, կարող եք ներառել նաեւ այդ խմբի ծախսերը ծրագրում, այսինքն այո, որպես Գուցե անհատ աստամազյանականներից է ինչ որ մարդկանց, հետո բացի դրանից մտածում եմ, եթե ծրագիր ներկայացնեմ, ավելի ինքնտանուր ծրագիր կլինի, այսինքն արտ պրոյեկտի մեջ ընդգրկված շատ լավ կլինեն թիրախային խմբի կանայք, դե դրա մասին արդեն չենք մանրամասնի, գուցե պորտֆոլիոն ծրագիր երբ ուղարկենք, դուք ինքներդ արդեն կտեսնեք, կհասկանաք, ընտրեք, չընտրեք, որքանով է բավարարում պահանջին։ Մի հարց ունեի, իսկ ընդհանուր առմամբ բաց կանչին մասնակիցներից քանակ կա, այսինքն քանիսը կարող են անցնել, կոնկրետ ունեք ինչ որ մաքսիմում քանակ, մի անձ է անցնելու, մի խումբ է անցնելու, թե կա այդպիսի ինչ որ քանակ։ Ну սովորաբար մենք եթե հետևում եք, տեսնում եք, մենք շատ տարբեր ուղություններով ենք տալիս, հա, մեր նոր եմ սկսել հայտերը, միանացել, ցավոք սիրտի դեռ ասենք օրինակ մենք ունեինք կանչ հենց այդպես, հա, հայտ հետազոտողների համար եւ մաքսիմում 5 կարող էինք ֆինանսավորել, հիմա 4-ը ընտրվեցին, որտեվ չունեինք բավարար լավ բան չստացանք 4 հոգու ոնց որ 4 հոգին ֆինանսավորվեցին տնտեսական ծրագրերը մեր էլի մոտ 10 ծրագրեր են կախված է նաև ծրագրից, բայց սովորաբար որակից շատ բան է կախված, որտեղ այո, մենք մեկ ուզում ենք 10 ծրագիր ֆինանսավորենք, բայց չենք ստանում բավարար քանակի ոնց որ այդ տիպի, հա, ունենք 10, ասենք ծրագրի գումար, հնարավորություն բայց ավելի քիչ է ստացվում, այս դեպքում մենք պլանավորում ենք մոտավորապես 3-ից 5 յուրաքանչյուր թեմայի համար, առանձին STEM ոլորտի համար, առանձին արվեստի համար։ Եվ մի հարց, եթե դրամաշնորհի գումարը հստակ դրված է, այսինքն այդ գումարի չափն է ուրեմն ընդգրկվելու, ասենք բյուջեի մեջ։ Հնարավոր է, չէ՞ որ ավելի քիչ լինի, ասենք եթե 300,000 է, ենթադրենք ես բյուջեն կկազմեմ, կլինի ենթադրենք 200,000 կամ 250։ Կարող է լինի, իհարկե, դե սովորաբար ոնց որ տենց քիչ է։ Սովորաբար շատ են ասում, բայց ես մտածում եմ, որ մեկ-մեկ այնպես է լինում, որ կարող է բավարար լինել այդ ծրագրի մեջ։ Ուղղակի խնդրում ենք, որ հիշեք, որտեղ մենք ունենում ենք նման, որպեսզի տենց անհամաձայնություններ, բաներ չլինեն, եթե անհատ է դիմողը, այդտեղից 30%-ը մոտավորապես 27%-ը հարկ է։ Այսինքն մենք մուծում ենք հարկը, ոնց որ անհատի հարկը եւ ձեզ գումարը փոխանցում ենք արդեն հարկված։ Եթե կազմակերպություն է գրանցված կամ ԱՁ, իհարկե այս դեպքում միանգամից գումարը փոխանցում է եւ դուք եք արդեն այդ հարկը վճարում։ Սա տարբերությունը ուղղակի որպեսզի հասկանալի լինի։ Շատ բարի եւ մի հարց խնդրականության հետ կապված ծրագրային իդեաներ են լինելու, իսկ կոնկրետ ինչ որ այլ թեմաներ կան շատ մասնավորեցված, այսինքն թե չկան ավելի շատ բաց է թեմաները։ Մասնավորեցված չկան, դա ընդհանուր առմամբ կանանց իրավունքներին առնչվող բազմազան այդպես թեմաներն են։ Կարևորը այդ մոտեցումն է, էլի, որով այդ բարձրաձայնվում է հարցը։ Ինչ ձևով է բարձրաձայնվում։ Կարող է լինել ցանկացած հարց, կանանց քաղաքական մասնակցությունը, պատերազմի ազդեցությունը, օրինակ կանանց վրա COVID-ի ազդեցությունը, շատ տարբեր կանանց դերը ընտանիքներում եւ այդ այսպես կոչված չվճարվող աշխատանքը, որը անում են, այդ էմոցիոնալ աշխատանք, շատ տարբեր առողջության կանանց, վերարտադրողական, սեռական առողջության, ցանկացած թեմա։ Բարձր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Սոֆիկ ջան, դուք հարց ունեք ոնց որ։ Լավ, երևի Շուշանիկ ձեզ լսենք, հա, միջև Սոֆիկը չգիտեմ, հարց ունի թե չենք հասկանում։ Շուշանիկ կարող ենք ձեզ լսել։ Բարև ձեզ։
Ես ուղղակի ուզում եմ հստակ հասկանալ իմ մտածածը, իմ ծրագիրը պիտանի չի, որպեսզի մտածեմ նաև գրելու մասին։ Քանի որ արվեստի մասին է, ես կցանկանայի Դիլիջանում ինչ որ խմբակի տեսքով ուղղություն լիներ, այն ուղղությունները, որը հիմնականում ավելի ճիշտ մեկը էլի կա, ինքը հելունով տեխնիկագործություն, բայց ինքը չլինի որպես այդպիսին վաճառքի համար, այլ պարզապես գործած տեխնիկները հետագայում ծառայեն որպես տեխնիկային թատրոնի տեխնիկներ եւ շարֆերի վրա, որ նկարում են, ոնց է կոչվում այդ գնաց բանի բատիկա անել, բայց այս ամեն ինչը սովորացնենք կանանց, ինքնել այն կանանց, ովքեր որ դեռ չեն աշխատել, չեն դուրս գալի տնից, որովհետև ինչ պատճառով ընտանիքում չեն թույլ տալիս, սենց խնդրահարույց կանանց, խնդիրներով կանանց, ոչ թե խնդրահարույց։ Պարզապես դրանով նաև նրանց ընտանիքներին սովորեցնենք, որ կինը միայն տանը չի լինում, կինը նաև աշխատում է, ունի անձնական կյանք, ունի հետաքրքրություններ, ասենք ինչ որ գաղափարով ելնելով։ Եթե ինքը իրատեսական է կամ համապատասխանում է ձեր կողմից դրված պահանջներին, մտածենք այդ ուղղությամբ։ Ընդհանուր առմամբ այո, համապատասխանում է, կարող եք դուք դիմել, որովհետև այդ ներկայացման նորից, ձևից շատ բան է կախված, եթե դա ուղղակի, ինչպես որ սկզբից ասեցի, տենց բատիկա չի վաճառքի համար, այլ այդ բատիկայի ամբողջ այդ իմաստը, պատրաստման, ինքը նպաստելու է կանանց այն էլ այդ կանանց մասին նշեցիք իրենց կյանքի բարելավմանը, օրինակ եթե ընթացքում իրենց մոտ մենք ունենք որտեվ նման փորձ, երբ որ ստեղծվել է այդպես կոչված ինքնօգնության խումբ արդեն, այդ կանանց իրեն գալիս են, կարում են ինչ որ, բայց նպատակը այդ կարելը այդքան չի կամ գործելը եւ առավել եւս հետագան վաճառելը, թեև դա էլ իհարկե դրական ասպեկտ է, բայց ավելի շատ ոնց որ հարցը դրվում է այսպես, այդ ընթացքում ինչ է տեղի ունենում այդ կանանց հետ, եթե կարողանում եք դուք այնպիսի մթնոլորտ ստեղծել, որտեղ իրենք կարող են միգուցե ավելի շատ արտահայտվել, խոսել իրենց խնդիրների մասին, որոնք հետագայում հնարավոր կլինի էլ ավելի այլ մակարդակի հանել, օրինակ ինչ որ ձևով ներկայացնել այդ խնդիրները հանրությանը, սա մեզ համար շատ իհարկե այդ մեր ամբողջ գաղափարախոսության մեջ շատ լավ մտնում է, որտեղ ոչ թե միայն մնա այդ ոնց որ մի քանի կին եկավ խոսեց եւ գնաց, թեև դա էլ բնականաբար չեմ ուզում նսեմացնել այդ մասը, բայց նաեւ որպեսզի սրա մասին խոսվի, դա չմնա միայն տենց ոնց որ այդ մի քանի կնոջ խնդիր, այլ ավելի շատ տարածվի նաև, խոսվեն այդ խնդիրները, անպայման չի իհարկե անձնավորված, բայց ընդհանուր, որոնք են այդ, որ դուք ասում եք խնդիրներ ունեցող կանայք են, ինչ խնդիրների մասին են եւ ինչու լռում են կամ ինչու ենք ընտանիքում իրենց չեն ընդունում, իրենց որ ունեն ազատ ժամանակ, ունեն այդ իրավունքը ազատ ժամանակի իրենց համար ինչ որ չգիտեմ, իրենց ժամանակը տնօրինելու եւ այլն։ Այսինքն ավելի մի քիչ համակարգային նաև, ձևով եթե գան կամ տվյալ համայնքում այդ խնդրի մասին ավելի բարձրաձայնելը, սա այդ տեսանկյունից եթե դուք ներկայացնեք, ինձ թվում է, որ շատ հետաքրքիր կարող է լինել, այո։ Ես կարող եմ խոսել։ Մեկ վարքյան, եթե Շուշանիկը վերջացրեց, այո։ Նախադասություն էլ ասեմ ու կվերջացնեմ։ Ես լրիվ հասկացա, շնորհակալություն, ուղղակի ստեղ խնդիրը այ բարձրաձայնելու խնդիրն է, արդյոք իրենք ցանկանան իրենց պատմությունը բարձրաձայնել, որպեսզի մյուսները լսեն, այդա ես չեմ խոսել իրենց հետ, այսինքն դրա մասին պետք է առաջինը մտածեմ, արդյոք իրենք հետագայում կցանկանան լսելի դարձնել։
Պարտադրում իհարկե կամ տենց ինչ որ իրավունք չենք վերապահում մեզ ասել անպայման պետք է բարձրաձայնվեն, ուղղակի ուզում եմ որ դուք էլ որպես նախաձեռնող այս գաղափարի դուք էլ պատկերացնեք, որ լավ, ասենք թե եկան, հավաքվեցին, խոսեցին, էլի, իրանց համար հա, եթե կարողանում ենք ինչ որ միգուցե ընթացքում հոգեբանական աջակցության կարիք ոմանք ունեն, կարող ուղղակի ուզում են գան արտահայտվեն եւ ունենք տենց դեպքեր, պարզապես տնից դուրս գալու, ինչ որ միտեղ ունենալ, որտեղ կարելի է հավաքվել, խոսել, ուղղակի դուք որպես կին ով դիմում է այս ծրագրով Միգուցե ոչ հիմա այս էտապում, բայց հետագան պատկերացնեք նաև, հա, որ ինչի համար է այս ամեն ինչը արվում, որ այդ խմբերից կարելի է այդպես է օրինակ Հայաստանում բարձրաձայնվել ընտանեկան բռնության հարցերի մասին, հա, շատ կանայք սկսել են խոսել հենց այն փոքր խմբերով հավաքվելով եւ տեսնելով, որ դա իրենց անձնական խնդիրը չի, որ սա ավելի այտենց հանրային խնդիր է եւ պետք չի ամանչել կամ ինչ որ բաներ թաքցնել ոնց որ ավելի նայեք ընդհանուր հա այդ խնդրի տեղը մեր հասարակությունում այսպես ասած ես հասկացա ճիշտ եք ասում ես ինքս չեմ սիրում բարձրաձայնել շատ բաներ բայց երբ որ չենք բարձրաձայնում չի էլ փոխվում ուղղությունը խնդրի Երբ որ բարձրաձայնվում է խնդիրը, մտածում է նաև դրան հղկելու, ուղղությունը փոխելու մտքերի մասին։ Ուղղակի նուրբ պետք է արվի այդ ամեն ինչը, ոչ շատ կտրուկ քայլերով, էլի։ Ես հասկացա, ձեզ շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Այո, ես կարող եմ խոսեմ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ այս հարցերը բարձրացնելու համար հենց այս խտրականության վերաբերյալ մեր կազմակերպությունը հիմա աշխատում է զոհված ազատամարտիկների կանանց հետ եւ այս խտրականությունը շատ ակնառու երևում է այն առումով որ եթե ուզում են ցավակցել տղամարդկանց դա ուրիշ մեթոդներով է իսկ եթե կանանց են ուզում ինչ որ սատարեն հասարակությունը մի քիչ վատ է վերաբերվում, որտեղ մենք ունենք արդեն ինքնաաջակցման խումբ եւ այս հարցերը շատ քննարկվում են մեր խմբում։ Օրինակ, եթե աղջիկը կարող է կանայք, որոնք 28, 30, 32 տարեկան ու արդեն երեխաներ ունեն, բայց չի կարելի իրանց պահել այդ վշտի մեջ շատ երկար մարդիկ որոնք մոտենում են իրենց ասում են ոնց եք դուք ապրում արդեն առանց ամուսնու միթե դուք կյանք ունեք հիմա կամ հագուստի գույնն են անպայման նշում շատ հարցեր կան որ տղամարդկանց կարող են տանեն աջակցեն հավաքվեն խմբով կանանց այդ հարցը այդպես չի վերաբերվում մտածել է պետք մեր աղջիկները իրենք Նաև աղջիկներից մեկը օրինակ հիմա բանաստեղծություններ ա գրում, բայց անհարմար ազգում իր բանաստեղծությունները հրապարակի։ Մի խոսքով երևի մտածել է պետք է ուղղությամբ ու իրոք խտրականություն կա այս առումով կանանց վերաբերյալ։ Ու մենք պետք է փորձենք, չգիտեմ, ես կարողացա ձեզ ճիշտ ներկայացնել խնդիրը։ Խնդիրը հա, բայց ուղղակի չեմ պատկերացնում ոնց որ ինչ եք էլի ինչ պետք է անեք այդ խնդիրը, այո, կա, հասկանում ենք որ բայց ինչա ձեր գաղափարը, ես լավ չհասկացա միգուցե։ Գաղափարը, օրինակ, աղջիկները, որ հավաքվում ենք, դրա շուրջ շատ են խոսում, ես էլ եմ մտածում, ինչպես կարող ենք օգնել, որ հասարակությունը այդ խնդրի վերաբերյալ ուրիշ մոտեցում ունենա հիմա մենք ես հասկանում եմ բայց մենք հիմա այս կոնկրետ հիմա որ այս հանդիպումները անում ենք ոնց որ երկու հիմնական հայտերի համար է մեկը արվեստի միջոցով այս հարցերի բարձրաձայնումն է ձեր նշված օրինակ հա կոնկրետ որպես օրինակ որը հիմա Հայաստանում շատ լուրջ խնդիր է դառնում այո զոհված ազատամարտիկների կանանց մի հատ խումբ է ձևավորվել որի հետ պետք է աշխատել աջակցել եւ իրենց հարցերը խնդիրները բարձրաձայնել պարզապես մենք հիմա միգուցե հետագան կունենանք նաեւ այլ առաջարկներ օրինակ ինչ որ դասընթացներ իրենց համար կամ այլ տիպի հա ֆորմատ այս դեպքում սա երկու բան է մեկը այդ STEM-ի միջոցով այսինքն ավելի տենց
տեխնիկական, հա, այդ IT ոլորտի միջոցով այս հարցի բարձրաձայնումն է, եթե տեսնում եք, որ հնարավոր է անել, ունեք այդքան ռեսուրսներ մարդկային, որ կարող են դա անել, եւ մյուսն էլ դա արվեստի միջոցով, ինչպես որ մի քիչ առաջ նշեց օրինակ Շուշանիկը, հա, այդ տիպի մոդելների միջոցով այս հարցերի բարձրաձայնումն է։ Կամ կարող է լինել ֆիլմի միջոցով, էլի ընդունելի է տարբերակայի դեպ, ինչ որ վիդեոների, հա, վիդեոռոլիկների, տենց տեսքով ֆիլմեր, որոնք կպատմեն այդ պատմությունները, սա էլ կարող է լինել։ Ահա այդ գաղափարները շատ հետաքրքիր են, աղջիկներից մեկը ես ասեցի, որ հիմա բանաստեղծություններ ա գրում, նույնիսկ մտածում ենք, որ կարելի է հրապարակել, չգիտեմ դա ինչքանով ճիշտ կլինի, այ խորհուրդ էի հարցնում, հնարավոր է այդպիսի մի բան, որ իրեն դուրս բերենք այդ վիճակից, հենց թեկուզ մի փոքրիկ մի բան տպագրվի, թեկուզ Դժվարանում եմ, գիտեք, հիմա տենց ասել, որտեվ մենք ոնց որ սենց կոնկրետ հիմա չեմ կարող ասել, հնարավոր է թե հնարավոր չի, ես հիմա ավելի շատ ուզում ենք ներկայացնենք ընդհանուր եւ դուք էլ գիտեք, որտեվ մեզ հետ համագործակցում ենք, գիտեք մենք ինչ մեթոդներով ենք աշխատում, կարող եք նայած այլ եմ ասում ինչպես է դա ձևակերպված, այդ բանաստեղծություն իրեն դուրս բերել այդ վիճակից կարելի է, բայց ինչ է դա տալու ընդհանրապես այդ խմբին։ Մենք չենք ուզում էլի կենտրոնանանք մի անհատի վրա։ Հա, հասկանում եմ, շատ ցավալի իրադարձություններ են, մարդիկ շատ վատ ծանր վիճակներում են, բայց ասենք մի հոգու բանաստեղծությունների տպագրումը դա ոնց որ ինչ է տալու հետո էլի իրան կօգնի միգուցե ինչ որ մի կարճ ժամանակահատվածում հա ինքը լավ կզգա իրան բայց հետո ինչ մենք ավելի շատ այդ հետոին ենք էլի հակված ոնց որ հասկանալ որ այո այսօր այդ խնդիրները կան ինչպես ենք կարողանում այդ խնդիրների կապելով նաև այն մարդկանց հետ դեպքում մի վարքան սա վերջացնեմ որտեվ այս կարևոր հարց է մենք հասկանում ենք որ մենք չենք կարող միայնակ այս խնդիրները լուծել։ Առավել եւս, եթե խոսքը գնում է օրինակ զոհված ազատամարտիկների կանանց մասին։ Ավելի շատ այս դեպքում ճիշտ կլինի, որ այդ հարցերը, ինչպես որ ֆորմատը կարա լինի էլի բանաստեղծությունը, կարա լինի արվեստը կամ ինչ որ այլ ձև, բայց պատկան պատասխանատու մարմիններին, հա, ինչպես ենք հասցնում այդ իրենց խնդիրների մասին ամբողջ այդ փաթեթը, ով է պատասխանատու, ով է իրանց համար հիմա, այսինքն միգուցե նախարարությունն է, հա, սոցիալ, միգուցե, չգիտեմ, այլ մարմիններ են, համայնքապետարաններն են, իրենց մոտ ինչպես բարձրաձայնել այս հարցերը, որպեսզի ի վերջո նաև այդ կանայք ստանան համապատասխան աջակցություն, որը պետք է ստանան։ Լինի դա հոգեբանական, լինի դա տնտեսական կամ այլ տիպի, որտեղ կանանց կազմակերպությունները չեն կարող բնականաբար անverջ այդ աջակցությունները տրամադրել։ Արդեն պետքա դուրս գանք այն մակարդակի, որ իսկ ինչա անում իրանց համար պետությունը, ինչա պարտավորվում անել։ Հոգեբանական աջակցություն հիմա տրվում է իրենց հատկապես ինքնաաջակցման խմբերի միջոցով, այստեղ ոչ թե մարզպետարանների, այստեղ խումբը որ ձևավորված է, իրենք ինչ որ ձևով ուզում են դուրս գալ այս իրավիճակից, երևի մտածել է պետք, երևի այո, այդ ճիշտ եք ասում, ինչ որ վիդեո, փոքրիկ վիդեո նկարահանումների միջոցով, բայց եթե իրենք չուզենան դեմքը երևա, կարելի է այդպես ինչ որ մի բան նկարահանել, իրենք խոսեն։ Հիմա ես կխնդրեմ, որ մենք տենց առանձին մանրամասներ կոնկրետ ծրագրերի չքննարկենք, որտեղ ցավոք մենք չունենք այդ ժամանակը։ Դուք ընդհանուր ինձ թվում է հասկանում եք մեր պրինցիպը։ Արդեն հասկացա։ Հա, հասկանալի է։ Հիմա դեմքը կերևա, չի երևա, դա շատ մանրուքներ են, որոնց մեջ ինձ թվում է հիմա իրական ենք, էլի հնարավորություն խորանալու։ Ես խնդրում եմ այստեղ մենք 3 հոգի ձեռք է բարձրացրել։ Շատ լավ, ես արդեն գրել էր հարցը, որպեսզի տեղավորվենք էլի ժամանակում։ Հա, այո, հարց կա գրված։ Շատ լավ, եղավ, ես հասկացա։ Հա, շատ լավ։ Ես ձեր հարցը admin-ն ա գրել, հարցը կկարդանք հիմա եւ հետո ինձ մոտ Ռոզան է երևում առաջինը, հետո Լիլիթ Վերջյան,
հա, ոնց որ երկու հոգ են հիմա Լիլիթ եւ Ռոզա։ Արմինեի հարցը հետեւյալն է, քանի որ հայտարարության մեջ նշված չէ, կուզեի իմանալ հնարավոր է կանանց թեմաներին անդրադառնալ ռադիոնյութերի տեսքով, հյուրերի տեսքով, փաստերի, կարելի է, իհարկե, ես ոնց հասկանում եմ, դուք երևի ունեք, հա, տենց հնարավորություն ռադիոյի, չգիտեմ, ինչի նկատի ունեք ռադիոնյութ ասելով, կարելի է, նայած ինչքան է էլի Իրանից ներկայացնում, դժվարանում եմ ասել, մենք ունենք օրինակ աջակցում ենք կանանց ձայն ռադիո է on-line, իրենք բարձրաձայնում են էլի տենց հարցեր, կարելի է, իհարկե կարելի է, կարելի է ինչ-որ փոդքասթերի միջոցով, ուղղակի պետք է էլի նայել այդ տարածումը ինչքանով է, էլի լայն, որովհետև շատ անգամ էլի ոնց որ նույն խումբն է մարդկանց միշտ լսում, եթե շատ հնարավոր լինի մի քիչ ավելի տարածել, շատ լավ կլինի։ Չգիտեմ, եթե կարողացանք պատասխանել ձեր հարցին։ Լավ, Ռոզա դուք հարց ունեք։ Բարև ձեզ, ես Ռոզան եմ, մոտ 7 տարի է աշխատում եմ լրագրության ոլորտում եւ հիմնականում թեմաներ եմ լուսաբանում, որոնք որ վերաբերվում են կանանց։ Այս պարագայում որոշեցի մասնակցել այս պրոյեկտին, որպեսզի կանանց ձայն ավելի լսելի դարձնեմ եւ նրանք, ովքեր որ տուժել են չգիտեմ, ոչ հավասար պայմաններում ապրելով տարբեր մարդկանց հետ, մի խոսքով տուժած կանանց հա ձայն ավելի բարձրաձայն լինելու համար, նրանց ավելի լսելի դարձնելու համար եւ որոշել եմ, որ նկարեմ փոքրիկ ռոլիկներ, որոնք որ այսպես ասած կոմենտ կանեն, որոնք այդ ռոլիկները կոմենտ կանեն եւ հոգեբանները եւ այն պետական պաշտոնյաները, որոնք ինչ որ չափով իրավասություն ունեն դրանում եւ սրանք Facebook-ում եւ Instagram-ում սոցիալական ցանցերում տարածելու միջոցով փորձենք ինչ որ արշավ սկսել եւ այս արշավը առաջ տանել։ Սա է գաղափարը, չգիտեմ որքանով է համապատասխանում, ուզում եի դա հասկանալ։ Երևի մի քիչ նման է, հա, Արմինեի էլի ռադիո։ Ահա, էլի ինչ-որ բաներ, հա։ Հա, ավելի, այո, էդ էլ տարբերակներից մեկն է։ Նորից էլի երևի այդ հարցնա, որ ով է կարդալու, ում համար է, ով է աուդիտորիան, այդ շատ կարևոր է։ Facebook-ը օրինակ հնարավորություն տալիս է ընտրելու եւ տարածաշրջանը, եւ աուդիտորիան, եւ սերը, ամեն բան հնարավորություն ունենք եւ կոնկրետ այստեղ եթե մենք նշում ենք 100-ից 200 հոգի ու միայն կանայք, կարդում են միայն կանայք, գուցե նաեւ տղամարդիկ, բայց ավելի քիչ, բայց հիմնականում մենք կարողանում ենք սա կառավարել եւ կառավարելի ռիսկ է ու այս դեպքում ավելի արդյունավետ կլինի, հատուկ դրա համար բացված էջ, ակտիվ էջ, չգիտեմ, որը որ նույնիսկ ծրագրից հետո կշարունակի իր գործունեությունը։ Կարելի է մտածել մի քիչ ուղղակի այդ արվեստի մասը ոնց որ էս մեր հայտում մենք ոնց որ կարևորում ենք ավելի է դա, ուղղակի կարող եք մտածել էլի իհարկե։ Մեկ արվեստի բան էլի ավելացնում Ռոզա ջան։ Մենք ճիշտ ասած չենք խրախուսում օրինակ ծրագիր, որի վերջնարդյունքը ինչ որ Facebook-յան էջ կամ պլատֆորմ ունենալն է։ Իհարկե եթե օրինակ նախատեսվում են post-եր, որոնց համար պետքա վճարել, դա միանշանակ մենք հասկանում ենք, դա ոնց որ օքեյ է մեզ համար, բայց ուղղակի որպես ծրագրի վերջնարդյունք կամ ծրագիր, որի նպատակն է այդպես ինչ որ պլատֆորմ ունենալը Facebook-ում կամ այլ սոցիալական մեդիայում, դա մեր ոնց որ այդ պրիորիտետների մեջ նախա առաջնահերթությունների մեջ չի մտնում եւ այդ պայման տեղյակ պահենք, որտեղ մենք եկել ենք ծրագրեր այդպիսի հայտեր, որոնք ոնց որ մերժվել են, էլի։ Դուք եք իմանալ։ Մերսի։ Ձեզ Լիլիթ, ոնց որ դուք եք հարց։
Բարև ձեզ, այո, մերսի շատ ստալու համար։ Ներկայացնում եմ թատրոն 8 թատերախումբը, մեր ինքը նաև ՀԿ է, հա։ Հասարակական կազմակերպությունը գրանցվել է 2 կին դերասանների կողմից եւ վերջի 5-6 տարիների ընթացքում մենք իրականացնում ներկայացումներ էինք խաղում, բարձրացնելով սոցիալական խնդիրներ, հա, որը մեր հասարակության համար շատ ակտուալ էին, որոնց մեջ ընտանեկան բռնություններ, սելեկտիվ աբորտներ, հա, կամ կանանց կրթության Կարծեմ տեսել ենք ձեր նույնիսկ մենք կանանց ռեսուրսների հետ համագործակցել ենք ես կինեմ ներկայացմամբ նաև բարձրացնում են ընտանեկան բռնության թեմաները։ Հիմա տեսեք, այս վերջի տարվա այդ զարգացումներից մեր թատերախումբը, ինչպես նաև մշակույթի այդ ոլորտը լավ տուժել է, ու հիմա մենք մտածում ենք ինչ որ քայլեր ձեռնարկենք այունության համար, հա, որպեսզի թատերախումբը կարողանա ինքը իրանով այդպես ապրել։ Դրամաշնորհներ, որոնք որ ստացել ենք, հա, տալիս են մեզ ֆինանսներ ներկայացում անելու, հա, բեմադրելու համար։ Բայց բեմադրությունները այնպես են, որ թատրոն ներկայացում անում ենք, բայց տոմսեր բան ոչ մի բան չենք վաճառում, հրավիրատոմսով է ու հնարավորինս ներգրավվում ենք մեծ լայն լսարան։ Կանայք, տղամարդիկ, տարբեր մարզեր էին գնում։ Հիմա հարցս հետևյալն է, արդյոք այս դրամաշնորհով, որ դուք մեզ տալիս եք, հա, սահմանափակում չկա տոմսեր վաճառելու բան այդ առումով, ինչ կարող եք ասել, որտեվ մենք նպատակ ունենք ներկայացումների վաճառք անել, հա, տոմսերի, որպեսզի այդ գումարը հետագայում օգնի թատերախմբին, հա, կայունությունն ապահովել իր գործունեության, այսինքն հետագայում ուրիշ պրոյեկտներ անելու համար։ Այո, չէ, մենք չունենք տենց սահմանափակում, դուք կարող եք վաճառել տոմսերը, մենք ոնց որ ֆինանսավորում ենք այդ թատրոնի բեմադրությանը, դες կամ ինչ որ ինչի համար եք դիմում, չգիտեմ, կարծում եմ բեմադրության համար բավարար չեն այս գումարը իհարկե։ Հա, չէ, թատերախումբն էլ իր ներդրումը կունենա, էլի, հաստատ է։ Հա, եթե թեման հենց իսկապես էլի այդպես խտրականության ինչ որ դուք արդեն ես կինը, օրինակ ես տեսել եմ, ես կին եմ, չէ՞, այդպես էր կոչվում։ Այո, ես կին եմ։ Հա, շատ հետաքրքիր է, ինձ թվում է, որ կարելի է այտենց, այո, վաճառքը սահմանափակում չկա։ Չէ, չունենք մենք։ Ես մի բան էլ ավելացնեմ, ավելին մենք այդպիսի փորձ ունենք, որպեսզի դուք էլ իմանաք, երևի ծանոթ եք, որ 2 տարի առաջ լույս տեսավ 50 կանայք, որ փոխեցին աշխարհը հայերեն տարբերակով գիրքը, եւ այս աշխատանքը եւս մեր պարտներների կողմից է ստեղծվել մեր հետ համագործակցության շրջանակներում եւ հիմա գիրքը վաճառքի է Հայաստանի բոլոր գրախանութներում, այսինքն մենք ոնց որ սահմանափակում չենք դնում եւ չենք գտնում էլի, որ ոնց որ չենք տեսնում խնդիր, որ դուք ձեր պրոդուկտը ոնց որ փորձում եք առաջ տանել եւ դրանով իսկ ինչ որ ձևով ավելի մեծ համայնքի օգուտ տալ, էլի։ Եղավ, մերսի շատ։ Ձեզ էլ։ Եվս մեկ վերջին հարց ունեմ, եթե կարելի է ինձանից առաջ մարդ չկար։ Կարճն ասած։ Լավ, տվեք ձեր հարցը, տվեք։ Հա, հարցը բյուջեի հետ է կապված։ Եթե գրենք բյուջեն, այնտեղ նշված էր, որ մինչև 600,000 դրամի բյուջե կարող ենք գրել։ Այս դեպքում ինչպես հաշվարկներն անենք, որից որ 27%-ը ինքը հարկ է դուրս գալիս, այսինքն հանենք ընդհանուրից 27%-ը մնացածով բյուջեն գրենք։ Դա հասկանամ, որ Եթե որպես անհատ եք դիմում, այո։ Հա, որպես անհատ։ Մերսի շատ։ Խնդրեմ, Աղջիկներ, ես մի հարց ունեմ, կարելի է ձեռք եմ բարձրացրել։ Կներեք, բայց Լալան մի վարքան Լալա Մկրչյանն է հիմա հարց տալու, Ադրինե ջան, հետո դուք, հա։ Միայն թե մի բան էլի նշեմ, այստեղ որովհետև տեսա չաթում, որ մեկը Արմինեն գրել էր, որ շնորհակալ եմ միտքը չմերժելու համար, ուզում ենք ուղղակի ասել, որ մենք այստեղ հիմա չենք հաստատում կամ մերժում ձեր ծրագրերը կամ ձեր գաղափարները, այլ դա տեղի ունենալու ձեր ծրագրերը տեսնելուց հետո եւ իհարկե նաեւ եթե ծանոթ եք մեր գործունեությանը, մենք ունենում ենք անկախ գնահատողներ, հա, այդպես ովքեր որ գնահատում են ձեր ծրագրերը եւ տալիս են իրենց կարծիքը ծրագրերի մասին, այնպես որ սա էլ հաշվի առնենք։
կներեք, հա։ Շատ կարևոր հարց էր, որ ես մոռացա նշեմ, շնորհակալություն Ծիրանը հիշեցրեց, մենք սովորաբար մենք չենք այդպես ասած այդ ընտրողները, մենք ունենք խմբեր մասնագիտական եւ հիմնական խնդրում ենք այդ մարդկանց, որպեսզի իրենք մասնակցեն, օրինակ եթե դա դեռահասների կողմից ստացվող հայտ է, մենք պարտադիր ունենք, մենք դեռահաս աղջիկներ, ովքեր հենց ներգրաված են այդ ընտրության մեջ, եթե դա տնտեսական զարգացման ուղղված ինչ որ ծրագրեր են, ուրեմն են կանայք են հիմնական կանայք են մեծ մասը բնականաբար էլի ընտրողների, ովքեր ավելի հենց այդ ոլորտում են ինչ որ հաջողություններ ունեն եւ մենք նաեւ որոշ դեպքերում հիմա չեմ կարծում այս անգամ կանենք, բայց դուք էլի նկատի ունեցեք, որ նաեւ անում ենք այդպես կոչված մասնակցային գնահատում, փորձում ենք, որ դիմողները իրենք են ընտրում իրար ծրագրերը, իհարկե անուն ազգանը մենք հանում ենք, բայց ասենք թե դիմել է 20 հոգի, այդ 20 հոգին է ընտրում իրար մեջ ընդհանրապես չեն մասնակցում ոչ հիմնադրամից որևէ մեկը, ոչ էլ այլ տիպի տենց ինչ որ ժյուրի կամ չգիտեմ, ընտրող ինչ որ հանձնաժողով, սա էլ է մեր նորարար, այսպես ասած, մեթոդներից մեկը եւ մեր հիմնադրամի կողմից մենք փորձում ենք նաեւ այս նոր մեթոդներ գնահատման, իրար ավելի աջակցելու եւ ավելի հավասարի տեսանկյունից, հա, հավասարի դիրքերից հանդես գալու նաև այս ընտրության հարցում։ Ուզում ենք, որ դա էլ ի նկատի ունենաք եւ որ տենց բան չլինի, էլի, որ ինչի մեզ ընտրեցին, ինչի չէ, ավելի շատ փորձում ենք հենց այդպես հորիզոնտալ, այսպես բաներ, հա, ընտրություններ իրականացնել։ Ես տեսա, որ Լիլիթը բարձրացրել էր բան, sense ոնց որ շնորհակալ։ Ասում եմ, այո, հա, շատ լավ գաղափար էր։ Ահա, մերսի ձեզ էլ։ Լալային լսենք, հա, Մկրտչյան, հետո ձեզ Ադրինե ջան։ Բարև ձեզ, ծրագրի հետ կապված մի քանի հարց ունեմ, ուզում եմ իմանալ տարիքային սահմանափակում կա ծրագրին դիմելու համար։ Այսինքն ներքին բանն է, կազմերկրվի, հա, երևի որ տարիքից սկսած կարելի է դիմել։ Տենց ինչ որ չունենք ճիշտն ասած շատ բան սահմանափակումներ, էլի մենք ասում եմ առանձին ֆինանսավորում ենք նաև դեռահասներին, դեռահաս աղջիկների համար ունենք, որոնց դեպքում ասենք 14 տարեկան, 15 տարեկան ունեցել ենք լավ ծրագրեր են դիմել հենց այդ ստարտափ հակատոններ կազմակերպելու, իրենք ասենք նոր 16-ն է օրինակ լրացել։ Ես էլ եմ դիմել ու հաղթել մեկ անգամ։ Հա, հա, ճիշտ է, հա, չէ, չունենք սահմանափակումներ։ Հա, ուզում եմ հարցնել, մեկ անձը կամ խումբը կարող է մի քանի ծրագրերով դիմել ու եթե պետք է դիմի, ապա պետք է մի քանի հայտ ներկայացնի, թե մի հայտի մեջ կարող է մի քանի գաղափարներ ներկայացնել։ Մի հայտի մեջ մի քանի գաղափարը բացառված է։ Ցանկալի չի, որ մի քանի, չգիտեմ, կարող եք փորձել իհարկե, բայց ինձ թվում է ավելի իմ կարծիքով, չեմ պարտադրում իհարկե կարող եք ունենալ բազմաթիվ գաղափարներ, բայց ինձ թվում է ավելի լավ է մի գաղափարը հասցնել տենց լավ էլի ոնց որ արդյունքի եւ այդպես ներկայացնել, բայց կարող եք փորձել, այո։ Բայց ոչ մեկ հայտում բնականաբար։ Իսկ հայտը ներկայացնելիս բյուջեն պետք է ներկայացնենք։ Այո, այո։ Լավ, շնորհակալություն։ Ձեզ էլ։ Ադրինեին լսենք։ Ահա, աղջիկներ ես մի քիչ ուշ միացա, հարցս այսպիսին է, նախ շատ լավն է գաղափարը, որ այս անգամ կերպար ընտրելու ենք արվեստի կանանց, ուղղակի ինձ մենք տենց բան չենք ասել, որ կերպար ենք ընտրելու արվեստի կանանց։ Ես եմ երևի, հա, ինձ համար այդպես արդեն գծագրում։ Լավ, ամեն դեպքում արվեստի, չէ, ոլորտում է այս անգամ, արվեստի վերաբերող։ Արվեստի միջոցով, այո, կանանց իրավունքների հավասարության հարցի, խտրականության հարցերի բարձրաձայնումն է արվեստի միջոցով։ Պարտադիր չէ, որ հենց կերպարի իրոք արվեստին է։ Չէ։ Լավ, իսկ պարտադիր է, որ էլի անպայման խնդիրներ ներկայացվեն։ Այո։ Իսկ ինչ ուրիշ ինչ կարող է ներկայացվել։ Գուցե հենց արվեստի, ասենք, չգիտեմ, ներկայացուցիչը իր արվեստը ներկայացնի, հա։
Ոչ որպես խնդիր, հենց որպես մշակույթ, չգիտեմ, գուցե։ Թե որպես մշակույթ մեզ դա այդքան հետա, եթե դա կանանց կողմից ստեղծված ինչ որ արվեստ է, այո, կարող է ներկայացվել, բայց դե սկզբից ինձ թվում է Անդրեյ ջան, դուք այն մարդն եք, որ հաստատ բազմաթիվ անգամներ մասնակցել եք այս նման մեր հանդիպումների, դուք գիտեք, որ մեր ամբողջ գաղափարախոսությունը մենք գալիս ենք ֆեմինիստական ոնց որ այդ տեսանկյունից, հա, որ ինչ հարց կարելի է, ինչ ենք տեսնում կանանց իրավունքների տեսանկյունից, խտրականության տեսանկյունից, կարող են լինել նաև այդ այսպես կոչված հաջողության պատմություններ, չենք ասում, որ մենակ տենց վատ բաները ներկայացնենք, կարող է լինել նաև ինչ որ դրական բան, որ այս կինը օրինակ հասել է, ինչին է հասել, կամ այդ խումբը կանանց ինչպես են հաղթահարել դժվարություններ, ինչպես են դարձել հաջողակ, այդ թվում նաև արվեստի ոլորտում, այո, դա կարող է լինել, պարզապես այստեղ էլի, ինձ թվում է դուք գիտեք շատ լավ, այդ բանն է, հա, ներկայացման այդ ամբողջ գաղափարախոսության մասին է մեր մոտ, մենք դա ենք կարևորում, թե ինչպես է այդ նույն խնդիրը բարձրաձայնվում, դա կարող է մշակույթի նախարարությունը ներկայացնի մեկ այլ ձևով, մենք լրիվ այլ ձևով, բայց նույն մարդու մասին լինի, հա, նույն կնոջ կերպարի մասին լինի։ Իսկ մարդիկ կան, որ ավելի այդ STEM-ի ոլորտից են եւ ոնց որ կուզենային ավելի նաեւ այդ որտեղ ոնց որ ստացվում է մենակ արվեստի մասին ենք այսօր խոսում, բայց մենք նաեւ այդ IT STEM այդ մասերն էլ, հա։ Իմ ոլորտը IT-ն է, ես հայտը ներկայացնելու եմ IT ոլորտի վերաբերյալ։ Շատ լավ։ Այո, Մարի Սուքյասյան։ Բարև, ես նույնպես հայտ եմ ներկայացնելու STEM ծրագրի համար ու մի քանի կոնկրետ հարցեր ունեմ կապված հենց հայտադիմումի ձևի հետ։ Տեսա, որ տեսահոլովակով նաև կարող ենք ներկայացնել հայտը, այդ դեպքում ինչ որ հստակ հարցերի պետք է պատասխանենք, այսինքն նույն հայտաձևի միջի հարցերին, հա, պիտի պատասխանենք տեսահոլովակով։ Այո, բայց կարող եք ուղղակի ներկայացնել ձեր գաղափարը ձեր ուզած ձևով, չունենք տենց հստակ սահմանափակում, բայց հա, այսինքն թվում է տենց ստանդարտ բան պետք է լինի, կապ չունի գրավոր խոսքի միջոցով, թե վիդեոյի ինչի մասին է, ինչն է նպատակը որն է, հա, ձեր, եթե չգիտեմ, ստարտափա կամ ինչ որ գաղափար է, ինչն է ինչ նպատակ է հետապնդում, ինչպես եք պատկերացնում ապագան այդ ամեն ինչի, ասենք նույն այդ ֆինանսավորումից հետո ինքը առանձին տենց կյանք ունենալու է, թե չէ այդ արդյունքը, հիմնականում սա եւ որքանով իրոք նպաստելու է, ինչ փոփոխությունների է նպաստելու եւ այլն։ Հասկանալի է, այդ դեպքում բյուջեն առանձին այդ բանով ձևով պիտի ներկայացնենք, բյուջեի առանձին ֆորմա, որտեղ չկա։ Հա, չկա, այդ երևի Արմինեն ավելի, Արմին այդ դեպքում ոնց ենք անում։ Բյուջեի ֆորմայի մասին է խոսքը։ Այո։ Հա, վիդեո հայտի դեպքում։ Ինձ թվում է դա արդեն կթողնենք երկրորդ փուլի դեպքում, եթե գաղափարը հավանենք, արդեն այդ մարդկանց կխնդրենք բյուջե էլ ուղարկեն, էլի։ Հա, տեսահոլովակի դեպքում բյուջե անհրաժեշտ չի։ Անհրաժեշտ չի, չէ, ուրեմն։ Հասկանալի է։ Մյուս հարցը ժամկետները ծրագրի իրականացման կան, ինչ որ հստակ ժամկետներ, որ այդ ժամկետներում պետք է իրականացվի ծրագիր։ Այո, ժամկետները մենք կարող ենք մաքսիմումը ասել ձեզ, որ դա մինչև նոյեմբերի վերջ է լինելու մաքսիմում։ Ինքն դրանից հետո մենք էլ պետք է արդեն փակենք տարին, հաշվետվություններ ներկայացնենք, դեկտեմբերը պահում ենք դրա համար ոնց է։ Okay, եւ բյուջեի հետ կապված կա ինչ որ հստակ սահմանումներ, թե ինչի վրա պետք է ծախսվեն, օրինակ կարող ենք ծախսել ինչ որ սարքավորումների վրա կամ հոնորար ինչ որ կա չափ սահմանված, այդպիսի սահմաններ կան, կամ սահմանափակումներ։ Հոնորարի միանշանակ, այո, եթե դուք ինչ որ բան եք ստեղծում, բնականաբար, սարքավորումների վրա էլ կարելի է, բայց մենք չենք խրախուսում, եթե ամբողջ գումարը, ասենք, մի հատ կոմպյուտերի համար է գնում, թեև
հասկանում ենք, որ կարող է դա է ձեզ անհրաժեշտ միակ բանը, օրինակ առաջ գնալու համար կամ կամերա է պետք ձեզ, չգիտեմ։ Հնարավոր է ինչ-որ պրոյեկտոր, ինչ-որ այդ տիպի Եթե դա մտնում է ընդհանուր այդ գաղափարի մեջ, որ ինչի համար է, էլի դա ձեզ պետք, այո, կարող ենք դիտարկել, բայց սովորաբար նենց փորձում ենք, որ ամբողջ գումարը չլինի միայն սարքավորման կամ ինչ-որտեղ վարձակալելու համար, իսկ հոնորարների դեպքում տենց կոնկրետ սահմանափակումներ չկան, էլի կախված է թեմայից, կախված է ձեր գաղափարից։ Շնորհակալություն եւ վերջին հարցս ստարտափը ենթադրենք պետք է ուղղված լինի ինչ-որ մի խնդրին, այսինքն ինչ-որ մի խնդիր բարձրաձայնի հստակ թե կարող է ինչ-որ աղջիկների խմբի գաղափարի իրականացում լինել, թեկուզ բիզնես։ Կարող է լինել բիզնես գաղափար, եթե դա ինչ-որ աղջիկների խումբ է, իրենք ստեղծում են այդ ստարտափը, մի քիչ հիմա կդժվարանամ էլի այդպես ասել, ավելի իհարկե մենք կուզենայինք տեսնել ինչ-որ սոցիալական խնդիրների բարձրաձայնում ստարտափի միջոցով կամ հենց այդ բիզնեսը, որը ի վերջո ինչ-որ կանանց էլ է, հա, ավելի ոնց որ օգուտ բերելու այլ կանանց, բայց նայած էլի, եթե դա այն խումբն է կանանց, ովքեր որ օրինակ ունեն այդ գաղափարները հիմա միասին ուզում են ինչ-որ մի բան ստեղծեն, ունեցել ենք նաև նման բան, որ անպայման չի ինքը հենց ինչ-որ խնդրի լուծման համար է, պարզապես որպես ստարտափ է աղջիկների, եթե լավ գաղափար է, տենց չենք տեսնում էլի, տենց շատ հստակ ինչ-որ բան, որ չէ, անպայման պետք է ինչ-որ բան բարձրաձայնի կամ լուծի այդ ստարտափը, բայց ցանկալի է, որ ուղղված լինի կանանց համար լինի այդ ստարտափը, էլի։ Եղավ, շատ շնորհակալ եմ։ Ձեզ էլ շնորհակալություն։ Ալինա Աբրամյան։ Բարև ձեզ, ես Ալինան եմ։ Բարև ձեզ։ Մի հարց եմ ուզում տալ։ Կներեք հայտադիմումի ձևերը ձեր էջերում կարող են գտնել։ Այո, հայտադիմումը, որը հայտադիմումով է, այո, եթե ստարտափի, այսինքն STEM-ի մասին է, այդտեղ վիդեո դիմում է, էլի ոնց որ, բայց եթե գրավոր դիմումի մասն եք խոսում ավելի արվեստի հետ կապված, այդտեղ այո, հայտի մեջ կան լինքերը։ Եղավ, շնորհակալություն։ Ձեզ հետ։ Ոնց որ այլ հարցեր ձեռքեր բարձրացրած ես չեմ տեսնում, ոչ էլ չաթում հարցեր, երևի պատասխանեցինք, հուսամ, որ օգնեց մեր հանդիպումը ձեզ, եթե էլի հարցեր ունեք, կարող ենք մի 5 րոպե տրամադրել, եթե չկան հարցեր, ուրեմն կսպասենք ձեր դիմումներին, և հուսանք կհանդիպենք նորից, շնորհակալություն, որ եկաք և շնորհակալություն ձեր հարցերի համար, մեզ էլ այս հարցերը օգնում են նաև մեր ավելի վերանայել մեր մոտեցումները և մենք միշտ այս հանդիպումները շատ կարևորում ենք, որովհետև շատ բան նաև հասկանում ենք, որ ինչ կարող ենք ավելի լավ ներկայացնել, ինչը կարող ենք շտկել, ինչպես մեր ուղերձը ավելի այսպես հասանելի դարձնել, որտեղ շատ անգամ քանի որ մենք նոր հիմնադրամ ենք համեմատաբար Հայաստանում 18 թվից ենք գործում եւ իր տեսակով այսպես ասած էլի բավականին նոր ենք, մեզ համար էլ կարևոր է այդ հետադարձ կապը, որ ձեզանից ստանում ենք եւ դրա հիման վրա նաեւ մեր հայտերն ենք կազմակերպում, մեր դասընթացները տարբեր, անպայման խնդրում ենք հետևեք մեզ, մենք հիմա գրեթե բոլոր սոցիալական ցանցերում կանք, Twitter-ում կանք, Instagram-ում, դե Facebook-յան էջը մեր երևի տեսնում եք, հիմնականում այդտեղ ենք դնում այդ հայտերը, բայց նաև Instagram-ում այլ տեղերում էլ տարածում ենք, եւ մենք նաև բացի այս հայտերից ենթադրամաշնորհային ունենում ենք պարբերաբար տարբեր դասընթացներ կամ ուղղակի հանդիպումներ տարբեր մասնագետների հետ, օրինակ իրավաբանի հետ, հոգեբանական ունենում ենք հանդիպումներ, կարող եք նաև այդտեղ նայել, հետևել եւ
հոգեբանականները սովորաբար ավելի մեր արդեն պարտներների համար են կանում, բայց բաց հանդիպումներ շատ ենք ունենում, հենց նաև այս ընդհանրապես ծրագրեր կազմելու մասին, ծրագրեր գրելու, ավելի այսպես գենդերային տեսանկյունից զգայուն ծրագրեր մշակելու, գենդերային բյուջետավորման մասին առանձին ունենում ենք ծրագրեր, մի խոսքով հետևեք մեր էջերին եւ այդտեղից կարող եք ավելի միգուցե ձեզ էլ ինչ-որ հետաքրքիր գաղափարներ վերցնել, որտեղ մենք նաև բարբերաբար դնում ենք մեր էջերում մեր պարտներների, մեր գործընկերուհիների պատմությունները, ինչ են արել իրենք, ինչպեսի ծրագրեր են իրականացնել, այդտեղից էլ կարող եք ինչ-որ միգուցե հենց ոգեշնչվել իրենց արածից։ Շնորհակալություն բոլորից եւ ձեզ լավ երեկո։ Շնորհակալություն ձեզ էլ։ Շնորհակալ ենք։ Տեսություն։ Կհանդիպենք։ Տեսություն։ Շատ շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալություն։ Տեսություն։